համեցեք։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, մենք հանձնաժողովում էլ այս թեմայով խոսակցություն ունեցանք։ Թեման հետևյալն է, որ մենք բոլորս դե յուրե չունենք արձանագրում Հայաստանի Հանրապետությունում, թե ինչ նկատի ունենք ասելով գենետիկ ինժեներիա, որտեղ ոչ միայն ինչ նկատի ունենք, այլև ինչն է մեզ համար ընդունելի, ինչը ընդունելի չի։ Հանձնաժողովում դուք ասացիք, որ այդ գիտությունը վաղուց սահմանել է, թե ինչն է գենետիկ ինժեներիա։ Այս պատասխանը երկու խնդիր ունի։ Առաջինը, կամ ասում եք, որ պարզ է, ինչ է գենետիկ ինժեներիան։ Հիմա օրինակ պարզ օրինակ բերեմ։ Հանրահավաքը պարզ է, չէ՞, ինչ է, կամ երթը պարզ է, բայց մենք Հայաստանի Հանրապետությունում բռնել ենք հավաքների մասին, երթերի մասին օրենսդրություն ենք ընդունել, բայց գենետիկ ինժեներիան չենք ուզում սահմանենք։ Իսկ ինչն է պրոբլեմը, որովհետև գենետիկ ինժեներիայի մենք պետք է հասկանանք ինչն է մեզ համար, օրինակ մարդու կլոնավորումը գենետիկ ինժեներիայի տեսակ է, կենդանիների կլոնավորումը գենետիկ ինժեներիայի տեսակ է։ Էլի եմ ասում, ցավոք սրտին են չի, որ գլխապատառ լցվում են աշխարհի բոլոր ծայրերից Հայաստանում գենետիկ ինժեներիայի ոլորտը զարգացնելու համար, բայց ըստ էության այստեղ բազմաթիվ հարցեր կան, որ ուղղակի անունը բերել գրել մի օրենքի մեջ ու չսահմանել, այդ չկանոնակարգել, դա պրոբլեմա, որովհետև եթե նույնիսկ հաշվի առնենք ներդրումների հնարավորությունը, ներդրողները գալու են օրինակ գումար ներդնեն, հետո մենք իրանց ներդրումից հետո սկսելու ենք իրանց գործունեությունը սահմանափակել ինչ-որ օրենքներով կամ կարգավորել, այսինքն խաղի ընթացքում էլի խաղի կանոններ ենք սահմանելու, որոնց մի մասը կամ մեծ մասը իրանց մեկա ձեռք չի տալու, էլի թողելու են, գնալու են, ասելու են, արայքանք ներդրում անելու, էլի բռնին կտրին, սենց արին, նենց արին։ Ինչն է պրոբլեմը, որ մենք խնդիրը արմատական լուծենք և դա բարձի թողի չթողենք, մանավանդ որ խնդիրը կարող է առնչվել ազգային անվտանգության բազմաթիվ նրբությունների հետ։ շնորհակալություն։ Շնորհակալություն։ Իսկապես այս հարցը մենք քննարկել ենք բավականաչափ։ Միանգամից ասեմ, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը արգելում է կլոնավորումը, մարդու կլոնավորումը, այսպիսի դրույթ ունենք սահմանադրության մեջ, և նաև արգելում են ևգենիական փորձերը։ Այս ևգենիական նշանակում է լավասերման, լավարկման փորձեր, որոնք դուք իրավացի եք, ուղղակիորեն կապված են գենետիկ ճանապարհով լավարկման ևգենիական փորձը իրականացելու կամ կլոնավորումը իրականում կապված է ԴՆԹ-ի ռեպլիկացիայի կամ նոր ԴՆԹ-ի ստեղծման հետ։ Այն ինչի մասին, որ մենք խոսում ենք, դա գենետիկ ինժեներիայի ճանապարհով մարդու առողջությանը նպաստող կամ նրա առողջության վրա ազդեցություն ունեցող այնպիսի նոր պրոդուկտների ստեղծումը, որը կարող է ազդել նրա գենետիկ հիվանդությունների առաջացման ժամանակ, դրանց վերականգնման համար, դրանք բազմաթիվ հիվանդություններ են, որոնք ունեն գենետիկ բնույթ, և դեղորայքի ստեղծումը հենց գենետիկ ինժեների ճանապարհով, և այն նման փորձեր աշխարհում հիմա բազմաթիվ են, և ասեմ, որ օրինակ կարող եմ բերել, ուղղակի վերջերս ընդամենը մեկ կամ երկու շաբաթ առաջ Միացյալ Նահանգների գրանցման գործակալությունը առաջին անգամ հաստատեց մի դեղամիջոց, որը ուղղակի ազդեցություն է թողում սերմնավորման ընթացքում պտղի որոշակի հիվանդության վրա։ Ճիշտ է, այդ դեղ արժի մոտ $500,000, բայց արդեն կան նման պրոդուկտներ, և դրանք հետս հետը շատանալու են։ Կարծում եմ, որ մեր առողջապահության հետագա զարգացման առումով ես հասկանում եմ նաև ձեր հարցադրումը, ինչու ձևակերպված չի։ Մենք ունենք գործունեության տեսակներ սահմանված, որոնք 276 որոշումով կառավարության սահմանված է, դրանք բազմաթիվ են, և դրանցից ոչ մեկը ոչ օրենքով, ոչ էլ որոշի այլ կարգավորող փաստաթղթերով մարամաս նկարագրություն, թե ինչ պետք է անի, չկա։ Խնդիրը այստեղ երևի այլ հարցության մեջ է, ներողություն խնդրում։ Մենք երևի, դուք ճիշտ եք, մենք պիտի մեր մասնագիտությունների ցանկերի, այնուհետև մասնագիտությունների նկարագրերը առանձին կառավարության որոշումով հաստատենք, բայց դա երևի մեր հաջորդ քայլը պետք է լինի։ Պարոն Փաշինյան, համեցեք։ Պարոն Խաչատրյան, տեսեք, հենց խնդիր ենք դրա մեջ, ասում եք, մենք խոսում ենք իրականում սրա մասին,
Ես ասում եմ, որ ոչ մի տեղ չկա, մենք դրա մասին ենք խոսում, թե ուրիշ բանի մասին։ Եվ այդ սահմանադրության մեջ ինչ որ գրված է, չէ՞ ասում եք գրված է։ Այսօր ազգային ժողովի կանոնակարգը, որ նայենք, հարյուրավոր նախագծեր են բերվում, որոնք ասում են, որ սահմանադրությանը փոխվել է ստորակետը։ Հիմա մենք 67 հատ օրենքում այդ ստորագրությունից բխող վերջակետեր պետք է փոխենք, այ 3 տոննա տենց նախագիծ կա։ Այս պարագայում, որ սահմանադրությունում նոր դրույթ է մտել, դուք ասում եք, դե սահմանադրությունում գրած է, էլի, մենք հիմա ինչ կարիք կա տենց խորանանք, այդ ինչ այդ գենետիկ ինժե։ Իհարկե վերջում տենց չասցիկ, մի քիչ այլ կերպ ասցիկ, բայց իմ կարծիքով այստեղ իսկապես բան կա, լուրջ պրոբլեմատիկա կա, ընդ որում ասում եմ, նաև ոլորտի զարգացման շահերի տեսակետից, որովհետև եթե հիմա այս օրենք ընդունեցինք մյուս շաբաթ եկան, այն մյուս շաբաթից օրենքներ ենք ընդունելու, որ ներդրողներն ասելու են, էլի բռնի մեր դաշտը սահմանափակեցին։ Ես ուզում եմ հետևյալը ասել, որ ցավոք սրտի մենք չունենք, այո, նկարագրերը բոլոր մասնագիտությունների, այդ թվում նաև վիրաբուժության, մանկաբուժության այն մանրամասն, որը որ դուք եք ուզում, և նույնն էլ գենետիկ ինժեներիան է։ Կարծեմ այդ բաց լրացնելու խնդիր կա, մասնագիտական ունակությունների կարողությունները և այն ծավալի, որը որ պիտի իրականացնի յուրաքանչյուր մասնագետ, դա մեր առանձին գործունեությունն է, որ հիմա իրականացվում է նախարարությունով, բայց միևնույն ժամանակ ուզում ասեմ, որ այս փոփոխությունը կապված չի այն գործառույթների հետ, որը գենետիկ ինժեներիան իրականացում է հիմա էլ առանց այս փոփոխության։ Այսինքն մենք ուղղակի պարզեցնում ենք իր օրենքով սահմանված լիցենզիա ստանալու կարգը։ Այն մնացած խնդիրները, որոնք դուք ասում եք, այո, դրանք մտածելու տեղ են տալիս, և մենք պիտի աշխատենք դրանք բերենք պատշաճ մակարդակի։ Շնորհակալություն։